որ ասեմ, Learning Cubes ծրագիր է, որով կարող ենք ստեղծել տարբեր վիկտորինաներ։ Մուտք գործելու համար մենք գրում ենք learningcubes.com։ Վիկտորինաներ սարքելու համար և պահելու համար մեր պետք է սեղմել կոդ կոճակը։ Եթե դուք ունեք մեյլ, կարող եք ստեղծել նոր ակաունտ։ Նոր ակաունտ ստեղծելու համար մենք պետք է սեղմենք создать мой аккаунт կամ ստեղծել իմ ակաունտը։ Սեղմում ենք։ Գրում ենք մեր մեյլը։ Հիմա ես ցույց կտամ, թե ինչպես ստեղծել վիկտորինա։ Նախ սկզբում ընտրել, թե ինչ ձև ենք ուզում։ Ձև ընտրելու համար մենք պետք է սեղմենք новое упражнение և գնանք մի քիչ ներքև և նայենք, ինչ ձև ենք ուզում։ Օրինակ, ով է ուզում դառնալ միլիոնատեր։ Եվ ստեղծելու համար սեղմում ենք создать новое упражнение։ Անուն ենք որոշում, որոշում ենք, նկարագրությունն ենք գրում описание задания-ի մեջ, вопросы для игр, դնում ենք սկզբում հարցը, հարցի հետո ճիշտ պատասխանը և երեքած սխալ պատասխանը։ Օրինակ, ինչի է հավասար 2 անգամ 2, պատասխանն է 4, սխալ 5, 6 և 2։ Հիմա այս հաջորդ հարցն ենք ստեղծում։ Գնալու այսպես, նշելով մի քանի հարցեր, հետո վերջում տալիս ենք արդեն զավյազ։ Եթե օրինակ ճիշտ է, այստեղ պետք է գրենք, թե օրինակ ինչ պետք է ասի, եթե ճիշտ է գրել։ Այս տակն էլ օգնությունը, օրինակ, եթե դու շատ մտածես, կանես անպայման։ Հա։ Ու վերջին տալ ավարտել։